2016 թվականի մայիսամս 10-րդ օրն է այսօր։ Բարի լուսաբաց ու ջերմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր իրենց առավոտյան ընկեր ընտրել են Բացենյակը, Ֆորտունա, Լորու մարզային հեռուստաընկերության։ Մենք իհարկե ողջունում ենք նաև բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են օնլայն հարթակներից, ովքեր մեզ դիտում են պաշտոնական կայք հեջով 3w.fortunatv.am և իհարկե նաև YouTube-ի մեր դիտում Ֆորտունա 1 TV։ Բարի առավոտ ու թող այսօրը միմիայն բարին բերի։ Բայց մեր շատ սիրելի հերոսայտողներին հուսամ այս ժամանակը, որ անցավ մեր վերջին հանդիպումից հետո, սպասել եք եւ վերջ-վերջո բաց իրականը նորից իր հաղթակշավը սկսեց եւ հաղթական է ամբողջ հայ ազգի համար մայիս ամիսը եւ մեկ օր ուշացումով, բայց շնորհավորում ենք բոլոր հայերին մեր երրատոնի հետ կապակցությամբ, նաեւ շատ ուրախացանք, որ նաեւ մայիսի 8-ի երեկոյան նաեւ մեր հայը հաղթեց ադրբեջանցու եւ ջախջախի հաղթանակ տարավ, իսկապես կարծես հաղթական տրամադրությունը այդպես շարունակվում է եւ թող որ ամբողջ ամիս եւ ինչի ոչ ամբողջ տարին հաղթարշավով ընթանա մեր ամբողջ կյանքը։ Հարգելի հարստատողներ, ծրագրի առաջին մասում խոսելու ենք նորաձևության մասին եւ այս թեման մասնավորապես կհետաքրքրի արական սեռին, հա, փաստորեն արական սեռի ներկայացուցիչները այս պահին կարող են ավելի բարձրացնել հարստացիցի ձայնը կամ այլ համակարգչի ձայնը, նա ասենք տարբերակով են հետևում հաղորդմանը։ Ռադիոյի։ Այո, Ջորջո Արմանի իտալացի աշխարհահռչակ դիզայների մասին ենք խոսելու։ Ով ծնվել է 1934 թվականի հուլիսի 11-ին Իտալիայի հյուսում գտնվող Պիաչենցա քաղաքում, որտեղ դասիրակություն է ստացել իր եղբոր Սերժոյի եւ փոքր քրոջ Ռուզաննայի հետ։ Նրա մայրը Մարիա Ռայմոնդին եւ հայրը Ուգո Արմանին։ Փաստորեն այս ընտանիքում իսկապես հայ-իտալական արմատներն ավելի խորն են եղել եւ ինչպես յուրաքանչյուր հայ ընտանիքում երեխաների դասիրակության եւ առասպրանք մասնակցության ուղղության վրա նաեւ ընտանիքն է ազդեցություն ունենում։ Եվ այստեղ էլ հայերի ավանդույթ նշանակելով նրանք ցանկանում են որ որդին դառնա բժիշկ, բայց այստեղ մի մեծ բայց կար։ Նա իհարկե սովորեց բժշկականը։ Նորաձևությունը եւ կարի հետ կապված արհեստը նույնպես հայկական արմատն է ունի։ Հատկապես վիրաբուժության դեպքում նորաձևություն եւ միաշ։ Օրինակ ասում է որ ինչու նաեւ Գերմանիան սատարեց հայոց ցեղասպանության հարցում թուրքերին, որովհետեւ ասում է այդ ժամանակ հայերի մոտ հիմնականում շատ ամբողջ կարի բիզնես այսպես ասած, կարի ֆաբրիկաներ նրանց ձեռքին են եւ գերմանացիներին խոստացել են որ հետո մեզ օգնեք, ամբողջությամբ նրանք չեն կարող իրացնել իրենց ապրանքը եւ հետարքին նաեւ որ գուցե Արմանին փախած լինի այդ հայոց ցեղասպանության։ Այո, գուցե որովհետեւ այնուամենայնիվ իրավիճակներից դա մասին էր երևի Նյու Յորքը բացահայտի պատմությունը եւ Բոլոնիա բժշկական համալսարանում ուսանելով նա որոշել էր իսկապես դառնալ բժիշկ, բայց ճակատագրի բերումով տարբեր աշխատանքների անցավ, իսկ մինչ այդ նրան սպասում է նաեւ ծառայությունը։ Եվ դիզայները ծառայել է Իտալիայի զինված ուժերին, վերադառնալով ծառայությունից նա իսկապես ուզում էր դառնալ բժիշկ, բայց իհարկե նրա ուղին շեղվեց։ Սկզբում նա աշխատեց լուսանկարչի օգնական, որից հետո աշխատում էր խանութում, որի ցուցափեղկերի ձևավորող, որտեղ ցուցափեղկերի ձևավորողն էր հանդիսանում եւ աստիճանաբար իր մեջ բացահայտում էր սերը նորաձևության նկատմամբ եւ մասնավորապես տղամարդկային հագուստի ուղղությամբ։ Եվ 1961 թվականին աշխատանքի է ընդունվում հանրահայտ իտալացի դիզայներ Նինո Չերուտիի մոտ, որպես օգնական 6 տարի օգնելով նրան ստեղծեց հագուստ տղամարդկանց համար, ինչից հետո նրա պահանջարկը գնալով մեծացավ եւ առ այսօր դեռևս պատմության մեջ ու առհասարակ ամենաբրենդային պիտակները հենց գրում են այս անվանումը։ Շատ գրավում է այն մարդկանց կենսագրությունը, ովքեր սկսում են քիչ բանից, ասում են օգնականի ճանապարհը, ենթակայության ինչ-որ մեկի ենթակայության տակ են, ապա հետոնով ինչ-որ ավելի գլխավոր դերակատարություն ունենում իրենց մասնակցության հարցում։ Եվ վերջ-վերջո նաև ինձ համար ամենագրավիչ այս դեպքում ամենագրավիչ հանգամանքներից մեկը, փաստորեն մեկն այն էր, որ նա վաճառում է իր մեքենան իր խանութը հիմնելու համար, շատերը երբ որ մի մեքենա են գնում, դա հաջողություն են, չէ՞, գրանցում որ ահա ես մի նոր մեքենա գնեցի, բայց հետաքրքիր է որ նա ավելի հեռանկարային տեսլականներ եւ վաճառելով իր մեքենան հիմնում է իր խանութը։ Եվ վերջ-վերջո 1975 թվականին գրանցում է Ջորջո Արմանի ապրանքանիշը։ Իտալացի դիզայներ Ջորջո Արմանին, ով իր ընկերությունը հիմնադրել է 1975 թվականին, ամենապահանջվածն է եղել ամբողջ աշխարհում եւ հետաքրքրական այն է, որ առաջին տարին նա վաստակել է ընդամենը $14,000, բայց 2011 թվականին արդեն վերջին տվյալներով ամեն տարի այդ ընկերությունը նրան բերում է 2 միլիարդի հասույթ։ Ահա, եւ շատ հատկանշական նաեւ հենց 1973 թվականը Արմանի կյանքում Ջորջ Արմանի համար ճակատագրական էր ճարտապետ Սերժո Գալետ Գալյոտիի հետ հանդիպումը, եւ հենց այս թվականին նա Միլանում
հիմնադրեց նորաձևության տունը, որն առաջինն էր ու հետագայում նաև զարկերակը բոլոր տների և առհասարակ այն օջախների, որտեղից որ դուրս էր գալիս հենց այդ բրենդը։ Իհարկե բրենդը չի սահմանափակվել միայն հագուստներ արտադրելով, աքսեսուարներ, ակնոցներ, կոսմետիկա ու ծանելիք, եւ իհարկե սրանք հատուկ մասնագիտացված խանութներում, խանութսրահներում, բուտիկներում են վաճառում, այսինքն այն, որ մենք կարող ենք շուկայում տեսնել ուղղակի GA ապրանքանիշը, որը նրանց լոգոն է, օղակաձև շրջանի մեջ ապած GA տառերը, դա ուղղակի ինչ-որ մեկի հակառակ տարբերակ լինում է եւ մարդիկ օգտագործելով հենց այդ տարբերակ կամ ուղղակի գրում է Ջորջ Արմանի եւ մարդիկ օ Ջորջ Արմանի 3000 դրամ եւ Ջորջ Արմանի հրաշալի դա բարեկովածով չզբաղվենք այն ամենայնիվ ամեն դեպքում սա հակա գովազդ է իրականում որովհետեւ հենց ասում են որ դա գովազդ չի դա հենց Ջորջ Արմանի չէ ինչ որ դու գնում ես Թե ինչ է գնում եւ ինչպիսին է այսօրվա ձեր դրամատրությունը, ուղղակի ձեզ մաղթում ենք, որ եթե ասում են չար հասարակ, որ երբ որ գնում ես գնումների փոխում է դրամատրությունը, եթե կա տարբերակ ուրեմն այսօր որևէ բան ձեզ համար գնեք, որևէ նվեր ինքներդ ձեզ արեք, ամենակարևորը եւ հիշեք, որ երաշխություն ենք այս պայն առաջ արժկում, ստացնելով ձեր դրամատրությունը եւ մաղթելով որ այսօր լինի մինիային բարի բարի ակտ։ Այս երբ կարող նաեւ հակառակ լինել, երբ որ բարձր դրամատրությունը գնում են գնումների, որ բարձր դրամատրությունը գնակ Շատերս հաճախ լսում ենք հայտի մարդկանց մասին, ովքեր ծագումով հայ են, բայց ինձ համար բացահայտում է կարծում եմ նաև դες համար, որ Ջորջ Արմանին այո, ծագումով հայ, այսինքն հայրը, կիսահայ, հայ իտալական արմատներ։ Եվ առհասարակ իզուր չէ, երբ որ հայերի նմանեցնում են եւ իտալացիների նմանեցնում են հայերին այս երկու ազգերի միջև իսկապես նմանություն կա, չհաշտված սպագետիությունը, կազմում նանցեր, այո։ Տակարունությունը եւ դիմացերը։ Եվ մեր մակարոնի նկատմամբ։ Սերը։ Ամեն դեպքում 1981 թվականին Ջորջ Արմանին ստեղծում են նոր, կարելի ասել, գիծ, երիտասարդական, ավելի մատչելի գիծ իր բրենդում եւ այն կոչվում է Emporio Armani եւ կարելի է նշել, որ Emporio Armani-ն երևի թե նրա միակ, այսպես ասած, գործն է, ինչպես կարելի նշել, հենց Emporio Armani-ն է միակ, որ անմիջապես ինքն է զբաղվում դիզայներությամբ, նրա դիզայներությամբ, այսինքն կա մեծ ընկերությունը եւ պարտադիր չի ամեն բան ինքը նախագծի չէ, նա ունի աշխատողներ, օգնականներ, բայց հենց Emporio Armani բրենդով ինքն է անձամբ զբաղվում եւ պետք է նաեւ նշել, որ այդ բրենդի շքանդեսին մասնակցել է DJ Run, 4 անգամ մասնակցել է Emporio Armani Աշուն Ամար 2008 ներքնազգեստի եւ Գարուն Զմեր 2009-2010 նորաձևության շոուների։ Իսկ 2009 թվականի շոուներին 2 անգամ մասնակցել է David եւ Victoria Beckham-ները, բոլոր շոուները նկարահանվել են Mert and Marcus-ի կողմից։ 2010 թվականին Տիանո Ռոնալդոն եւ Մեգան Ֆոքսը դարձան բրենդի դեմքերը եւ 2011-ին արդեն նրանց փոխանեցին Ռիհանա եւ Ռաֆայել Նադալը։ Եվ ասենք որ կետրոններ, որտեղից կարելի էր հենց այս բրենդի այս տեսականի նաեւ ձեռք բերել աշխարի բոլոր հանրահայտ եւ մեծ պահանջարկ ունեցող խանութներում են գտնվում եւ մի քանի վայր ուղակի նշենք Ֆրանկֆուրտում, Ջիդայում, Ամանում, Բահրեյնում, Բոգոտայում, Մայամիում, Տոկիոյում, Ամստերդամում, Մադրիդում, Չիկագոյում, Փարիզում, Լոս Անջելեսում եւ Միլանում, ինչպես նաեւ Բուենոս Այրեսում եւ մի շարք այլ վայրերում, որտեղի հենց այս դիզայներական տնից անմիջապես ուղվում է այս կետեր եւ իհարկե կարելի է ձեռք բերել եւ մի անգամից նրանց մակագրությամբ ինչպես նաեւ հենց ինչպես ասում են առաջին ձեռքից մոտ լինել բրենդին եւ կրել։ Մեծ ամեն դեպքում զուտ հայկական արտադրանքից լավ բան չկա։ Զարկ տանք տեղական արտադրանքին։ Զարկ դուր այդ քարտյան տեղական արտադրանքին, իսկ ես նշեմ, որ 2002 թվականին Արմանին սկսում է զարդեր արտադրել եւ այսպիսով զարկտալ նաեւ զարդերի արտադրությանը ու նաեւ նոր քայլ հենց աքսեսուարների եւ զարդերի համար դարձյալ տրամադրական։ Եվ գիտես ինչ է, ինչն է տարքին, ընդհանրապես սա բոլոր հարցերում է այսպես, Անայի ջան, մարդը երբ որ հատուկ անուն է ստեղծում, բրենդ է ստեղծում, այս դեպքում նա պարտադիր չի որ լինի բարձրակարգ ոսկերիչ, բայց երբ որ արդեն նրան անուն է այդ GFA տարի հեփակցությունն ու մարդիկ արդեն ասում են Ջորջ Արմանի ֆանչարեղ է, շատ գեղեցիկ է։ Ես ասում եք հայվածքը փոխվել։ Այո։
Եվ այս դեպքում մեթարքիր է, որ միշտ հաղթող է համարվում բրենդի անունը։ Այսինքն այս դեպքում ինչ որ մեկ կարող է շատ ավելի հանճարեղ գեղեցիկ զարդ ստեղծել, բայց նա չգնահատվի այնքան բարձր, բայց հենց Ջորջ Արմանին, որ նրանում է կրում, արդեն ինքնին արժեքը բարձրանում է։ Եվ 2005 թվականին բազմաթիվ մարդասիրական ծրագրերին է բրենդը մասնակցում, նշենք, որ մասնավորապես 2005 թվականին ամբողջ տարվա իր հասույթը ուղեց ձիահով հիվանդ երեխաների առողջության վերականգնման համար և նաև աֆրիկացի կանաց ու երեխաներին բժշկական օգնություն ցուցաբերելու և նրանց կողքին լինելու համար քայլեր ձեռնարկեց։ Եվ Ջորջո Արմանի դիզայներական տները ամբողջ հասույթը տրամադրեցին հենց վերջիններից բուժման նպատակով։ Յուրաքանչյուր ասպարեզում ինչ քայլել որ լինի, ինչ գործի մեջ էլ որ կան, կարևորը որ մարդասիրական թիմ մեկ արժեքի մասին չմոռանալն է և ձեռք մեկնել բոլոր նրանց, ովքեր կապ չունի հենց այդ խանութից են օգտվել, այդ խանութից չեն օգտվել, այդ դիզայներական տնի հագուստն են գրում, թե ոչ։ Բոլորին կապումը հենց մարդասիրությունն է, չէ՞ կարծում եմ, ուր գնացի, որտեղ։ Անշուշտ, ինձ համար մարդը շատ ավելի մեծ արժեք է իրենից ներկայացնում, երբ որ նա հենց զբաղվում է այդպիսի գեղեցիկ արարքներով, ինչպիսին է բարեգործությունը, որովհետև կարող ես մեծագույն փառքերի հասնել, մեծ կարողություն վաստակել, քոնը բոլոր շապիկների վագրված լինի, քոնը կարողացված լինի, բայց երբ որ դու այդ ամենը չես օգտագործում ի բարօրություն մարդու, քո նմանակի, որը այդ պահին շատ ավելի սարսափելի վիճակում է գտնվում, դա արդեն արժեք չի ներկայացնում իրենից։ Եվ պատմությունը վկայակոչում է միշտ, երբ որ մարդիկ հասնում են ինչ-որ կետի բարձրունքի, նաև ինչ-որ ձեռքբերման մասին է խոսքը գնում, հասկանում ես, որ ետդարձի ճանապարհին ամեն ինչ սկսել է զրոյից և շատ փոքր կետերից։ Դա է պատճառը նաև, որ հետագայում երբ որ ինչ-որ հաջողությունների են հասնում նրանք, իհարկե գովելի է, երբ որ հետը նայում ու տեսնում, թե ովքեր կան, ովքեր ունեն այս աջակցության կարիքը, և որ առանց ցուցադրական ելույթների, առանց ցուցամոլության կարողանում են նրանց ձեռք մեկնել և աջակից լինել։ Քը Կորեանը, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում է եղել, նա մի եկեղեցուց գումար է խնդրել և կարծեմ $50 են, կարծեմ $50 անգամ կարիք է ունեցել և խնդրել է, և նրանք ասել են կներես, չեն կարող քեզ աջակցել, և հետագա նույն եկեղեցին այնպես խնդրել, ու նա ասում է կներես, չեմ կարող աջակցել։ Իսկապես չես կարող ասել վաղ ինչ կլինի։ Շարժում ենք առաջ և տեսնենք ինչ առաջարկում ռեժիսորը այս պահին։ Ահա, ռեժիսորն ինձ հուշում է, որ Վարսահարը… Ռեժիսորը… Այո… Ռեժիսորը… ահա… Երկու անգամ ասում ես, երրորդից ստացվում է ռեժիսորը, հուշում է, որ Վարսահարդարման հատվածն է հենց հիմա։ Այսօր ամբողջ թեմատիկան վերաբերում է Ջորջ Արմանին, և շարունակելով նրա մասին ուզում ենք ասել, որ նա եւ այսպես հոսք կա նրա բրենդի, այս մեկը կոչվում է այս դեպքում, եթե նախկինում Emporio Armani, այս դեպքում Armani Collezioni, նախկինում Giorgio Armani Le Collezion, բրենդը ունի միջին շահույթ, հիմնականում տարբերությունը Emporio Armani և Armani Collezion-ի միջև այն է, որ առաջինը կենտրոնացած է մոդայի և երիտասարդության վրա, հիմնականում Giorgio Armani երիտասարդների համար է նախագծում, նախատեսում, Collezion-ի Armani-ն մեծահասակների և ավելի շատ բիզնես կլասի հատուկ բան է, բրենդը։ Armani Collezion-ի լոգոն կազմված է սև գրվածներով, վերևում մեծ տառերով Armani և ներքևում ավելի փոքր Collezion-ի սպիտակ հարթակի վրա։ Բրենդը արտադրում է ստեղծված և չափված հագուստ, որտեղ ամեն մի դետալը կարելի է ընտրել։ Armani Collezion-ի խանութները հիմնականում Փարիզում և Միլանում են, սակայն նաև ունեն բուտիկներ Bernice, New York, Holt Renfrew, Blooming Dales, David Jones, Harvey Nichols, Halls, Neiman Marcus, Nordstrom և Saks Fifth Avenue հարախանութներում, ինչպես նաև Emporio Armani-ն, այնպես էլ Armani Collezion-ին հանդես եկավ սպորտի բնագավառում զբաղվելով նույն գործով և կոչվեց Armani Collezion-ի Active։ Իսկ հա ջինսի սիրահարների համար, ովքեր սիրում են առհասարակ ավելի հանգիստ հագուստով ներկայանալ, իսկ ինչի՞ ես խորտ եմ դա կտրել, ականջակալը հանգիստ չի տալիս, հա՞։
ովքեր սիրում են ավելի հանգիստ թաքուստով ներկանալ ու մասնավորապես ջինսերի, իհարկե բրենդը մտածել է նաև այս մասին եւ դիզայները ունի հատուկ ուղղվածություն հենց Armani ջինս սպիտակը, որը հիմնականում վաճառվում է հանրախանութներում, բայց աշխարհի տարբեր անկյուններում կան առանձին խանութներ, որտեղ եւս այն վաճառվում է։ 1981 թվականին է ստեղծվել սպիտակը, ինչպես նաև ունի սրճարան Միլանում, որտեղ հենց վաճառք է հանվում կոնկրետ Armani ջինսի լայն հավաքածուները։ Armani Jeans Cafe, որը Armani Jeans-ի ապրանքատեսակները հենց վաճառվում է այստեղ եւ մուտքն էլ հենց պետք է անպայման։ Ես ոչ մի ընթացքում բերում մատուցները, տեսեք, լավն է, կարելի է։ Եվ ամենակարևորը, որ պետք է հենց այս սրճարանը, որտեղ որը գրում է հենց համանուն բրենդ, անպայման այցելել նման հագուստով, կարծում եմ։ Իհարկե չի նշվում, բայց վերևում գրված է, այսպես թաքուն տեղ գրված կլինի։ Դավելի մեծ գված կլինի, երբ որ գալիս են ուրիշ բրենդով եւ տեսնում եւ զվարում են, ասում են, այս սորվանից ես ակնելով հենց այս, ինչպես չգիտեի Ջորջիանի մասին։ Դու շատ լավ ես, իհարկե դու կարող ես նաեւ PR-ով զբաղվել եւ ասեմ, որ հավաքածուն հարգելի հերստատի տողներ, ընդգրկում էր հենց այս սրճարանում լայն տեսականի, այսինքն սրճարանում կարելի էր նաեւ գնումներ կազմակերպել եւ մարդիկ կարող էին հենց Armani Jeans-ը այստեղից ձեռք բերել։ Բազմազանությամբ եւ գունային գամայով է տարբերվում այս տեսականին եւ հիշեցնենք նաեւ, որ Armani Jeans-ի հագուստը նման չէ նրա բոլոր այլ ձեռագրերին, որոնք ուներ դիզայներական տունը, եւ տարբերվում է հենց իր գունային գամաներով եւ ավելի շատ բազմազան ու խայտաբղետ տեսականիով։ Բրազիլացի մոդել Midfielder Kaká-ն ստորագրել է, որպեսզի ներկայացնի բրենդի հագուստը իր զանազանության թիվ 1 տեսակի մեջ։ Գունավոր ջինսերի մասնախոս Այս բաժնում այսքան էր, իսկ հիմա տեսնենք ինչ առաջարկելու մեր ռեժիսորը։ Բարեկամներ, Գանեն արդեն տաղավարում է, իսկ դա նշանակում է, որ պետք է նրան ողջունենք եւ ասենք բարի լույս Գանեն։ Բարի լույս Գանե ջան։ Հա, լույս սիրելիներ, բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ, քանի որ իսկապես կրկին մենք եթերում ենք եւ կրկին ես ձեզ հետ եմ։ Մենք այսօր առանձնացրեցինք հաղորդումը Գիզակետում պահելով տղամարդկանց կողմից մեծ պահանջարկ ունեցող Ջորջո Արմանին։ Նաև կանաց համար է արտադրում։ Բայց շեշտը դրա համար ասեցի Գիզակետում, Էդգար ջան։ Շեշտը դրվում է, այդպես որ լինի տան համար էլ արտադրում կահույք, մահույք, ինչ լինի։ Հետաքրքիր էր քեզ համար։ Ես կադրից դուրս հետևում էի ձեր զրույցին եւ իսկապես Գանաչ, լավ, հետո։ Եվ ինձ շատ հետաքրքիր էր Ջորջո Արմանի, թե իհարկե հայկական արմատները, իսկապես ես չգիտեի եւ ինձ համար Գարցում այսօր շատերի համար բացահայտում դա։ Այո, դա շատ հետաքրքիր էր։ Դե իհարկե տաղանդավոր մարդկանց մեջ պարտադիր հայի արյուն մի փոքր լինում է։ Նա եւ եղբայր Սերոժիկը, Ռուզանիկը Քույրը։ Հասկանում եմ, որ այն անուններ է, չէ՞։ Այո, իհարկե, ես զարմացա, որ Ռուզաննան ասացի, ժամանակ դրա համար մտածեցի, որ հայ է, եւ բացահայտեցի։ Այո, Ռոզաննա։ Չէ, Ռուզաննա։ Ինձ Ռուզաննա։ Այո, հետաքրքիր է։ Ահա, բայց ինձ նաեւ կարծում եմ նաեւ ձեզ, ինչ չէ, նաեւ հերոստատողներին հետաքրքիր է նաեւ իմանալ նրա մարդկային փորագների մասին, մարդ լինելու մասին, քանի որ նա ներկայումս արդեն հրաժարվել է իր արտադրանքում ինչ որ մորթիներ, կենթանիների մորթիներից, այո, եւ հետաքրքիրը այն է, որ 2016 թվականի Աշունցը մեր հավաքածուն նա ընդհանրապես չի կիրառելու եւ դրանով իսկ զարկ է տալիս կենթանիների պաշտպանությանը եւ պահպանմանը, ինչու՞ չէ։ Գուցե նաեւ լուսակերության ասեմ։ Չգիտեմ, գուցե իհարկե, շատ լավ կլինի, կարծում եմ։ Ամեն ինչ այդտեղից է սկսվում։ Սկզբից չեն արտադրում մոթիներով հագուստներ, այնուհետև նաև հերոյն են մնում մսից, ուտելիքից, մսային կերակուրից։ Ահա։ Անահիտ ջան, կարծում եմ, որ ինչ ռեժիսորը հումոր է անում Անահիտ։ Այո, թվա, ոչ։ Կենթանիների պաշտպանության միջազգային կազմակերպությունը իր մեծ շնորհակալությունն է հայտնել Ջորջո Արմանին, սակայն դրանից առաջ նա նորություն չի արել Ջորջո Արմանին, որովհետև նրանից առաջ հայտնաբերել են, որ նոր տեխնոլոգիաների շնորհիվ կարելի է այնպիսի արհեստական մորթիներ ստեղծել, որոնք կարող են շնորհակի ապրել։ Այս կենթան պետք է սպանել, կենթան ու կաշին, այսպես հանում են, շնորհակում է ապրել։ Նա կարծում է միայն մողեսի փոշի կարող է ինչ-որ բան։
պատրաստել, բայց իսկապես կարելի է նոր տեխնոլոգիաներով փաստորեն ստանալ այնպիսի բնականին նման մորթիներ, այո, որոնք կարելի օգտագործել ինչ չէ նաև հագուստների եւ աքսեսուարների արտադրության մեջ։ Դրանով նաեւ Calvin Klein է զբաղվել, աշխարհահռչակ մեծ բրենդը, նաեւ ես կօգտվեմ այստեղից եւ կասեմ Hugo Boss, օրինակ Ralph Lauren-ը, նրանք այդ աշխարհահռչակ բրենդները օգտվել են այդ նոր տեխնոլոգիաներից, այնպես որ Giorgio Armani-ն ամեն դեպքում նորություն չի անում։ Այս տարի որքանով ես իրազեկված եմ, նրանում է Giorgio Armani 82-ամյակը եւ շնորհակալ եմ հուշելու համար այդ կար։ Փաստով իրազեկել, չէ՞։ Այո, իրականում այդ կարները իրազեկել եմ։ Եվ Միլանում նա իհարկե գնում է արդեն թոշակի, եւ Միլանում նրա վերջին հավաքածուն է ցուցադրվել։ Այս հավաքածուում կան այնպիսի հագուստներ, որտեղ որոնք որ կարող են նորաձև եւ ոճային կնոջ զգեստապահարանը կատարելապես գեղեցիկ դարձնել։ Վերջապես կնոջ։ Վերջապես կնոջ, այո, իհարկե։ Բայց նախան կարելի է մտածում ասել։ Այսինքն չեմ կարծում տարբերություն այդքան մեծ է, ուղղակի որ մի քիչ զանգ է տղամարդկանց, դա քաշքին այդքան մեծ է թվում, որ ինչպես կարելի է տղամարդկանց համար նույնպես զգեստ ունենալ։ Իսկապես այդքան շատ ծանր դեպք է դա։ Ահա որ ծանր դեպք։ Դե լավ, եթե չեմ ուզում, որ դուք վիճաբանություն ունենաք դրա համար, ես կառաջարկեմ։ Դա նորմալ է։ Լավ, եթե եթե տղամարդկանց համար ես դու անհանգստանում, որ Չէ, նրանց համար չեմ։ Կանանց համար ես անհանգստանում։ Լավ, ուրեմն տղամարդկանց ես առաջարկեմ, քանի որ 40-ամյակն է տոնելու Armani brand-ը իր, դրա կապակցությամբ Armani-ն, Giorgio Armani-ն իր կենսագրական գիրքն է գրում։ Եվ գուցե դա արդեն տղամարդկանց հետաքրքրի եւ հագուստները այդքան դու բան չանես։ Այսինքն ամբողջ Giorgio Armani-ի մեջ մի այո նայ ջան։ Չի ասա լսում։ Ամբողջ մտահոգեցուցի չանգամանքն այն է, որ նա իշ հայկական գործոնը չի օգտագործում որոշ հարցեր առաջացնելու համար, օրինակ ունենք, չէ՞, Kim Kardashian-ի այդքան տխրարչակ նրա մասին վարկանիշը, հատկապես Հայաստանում, բայց ամեն դեպքում մարդը աշխատում է գործյանում եւ յուրաքանչյուր հայ իր ազդեցությունը օգտագործում է, օգտագործում է ինչ որ հայկական հարցի համար առաջանալու համար։ Giorgio Armani-ի մենք այսօր իմացանք եւ բոլորս էլ միաշարք այսպես զարմացանք, ինչպես հայ է, բայց եթե նա ժամանակին գուցե ասած էր կամ գար Հայաստան, կարող էր նաեւ վարկանիշը օգտագործել որոշ հարցեր առաջանալու համար, լոբինգին նպաստելու համար հայկական։ Գուցե բոլորս էլ որ Շառլ Ազնավուր են այո դար եւ իհարկե ցանկալի է որ արմատների փոքրինչ նա մի քիչ ասել այդ մասին, դա արդեն մեծ PR կներ նրա մեծ համբավունեցող տեր մարդու համար։ Մի մտահոգվիր, ամենից դեռ արժեվ, մը գուցե նա 83 տարեկան դառնա եւ որոշի հենց Հայաստանում նշել է իշտարի դարձ։ Ես այդ բացը տաներ հետո կլրացնեմ Armani-ն։ Ճիշտ է ասում եք դուք, ես լսում եմ որ Giorgio Armani-ն էլ կրկին փորձել է փոքր դետալներից եւ հասել է մեծ հաջողության։ Բայց գայ փոքր դետալը որն է լինելու, առակտ ինչ կուսուցանա։ Դա չի փոքր դետալը, ճիշտ փոքր դետալը։ Առաջին դանակն է պատահել։ Ամեն դեպքում այդ կար ես ցանկանում եմ որ ինչ էլ որ հիմա կա թող դա լինի ամենափոքր եւ դու հասնես գարի շնորհավորել կանը։ Եվ դու հասնես ամենամեծ հաղթանակների։ Այսքանն էր քեզ համար նախատ ես ամենակարևորը թերևս պետք է տեղեկացնեմ ձեզ։ Չէ, չեմ մոռացել։ Ամենակարևոր հանգամանքներից մեկը նաև այն է, որ նա իր գրքում ոչ միայն իր ինքնակենսագրական տվյալներն ու փաստերն է ներկայացնելու, այլ նաև այնպիսի լուսանկարներ, որոնք թերևս լայն հասարակայնությանը դեռ հայտնի չեն, այո։ Այո։ Ռեժիսորը ասում է, որ մենք պետք է այս պահին եթերաժամը մոտեցնենք այս հատվածը իր ավարտին, իսկ ինչ ես առաջարկում ռեժիսորը, այո, երաժշտություն։ Հարգելի հերթատողներ, մենք ողջունում ենք ձեզ, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, սա բաց սենյակն է եւ այստեղ ձեզ մաղթում են բարի ու բարձր տրամադրությամբ լեցուն առավոտ ու նաեւ օր։ Մնացեք մեզ հետ։
Սելերսատողներ, եթե մինչև այժմ խոսում ենք Ջորջիո Արմանի արած գործերից, հիմա խոսում ենք հենց նրա խոսքերից, ինչ մտքեր է արտահայտել Ջորջիո Արմանին ոճի եւ ընդհանրապես կյանքի մասին։ Լինել էլեգանտ չի նշանակում աչքի ընկնել, դա նշանակում է անմիջտ մնալ հիշողության մեջ։ Կարծում եմ շատ գեղեցիկ միտք է արտահայտել։ Իրականում Ջորջիո Արմանին իրական հաջողություն է բերել Հոլիվուդը։ Շատերը հավանաբար տեսել եք ռուսերենով ավելի հնչեղ է այդ անունը, ավելի շատերի հայտնի կլինի այդ ֆիլմը, Կրասոտկա ֆիլմը, հավանաբար բոլորը դել տեսել եք, այնտեղ խաղում է Ռիչարդ Գիրը, այո, եւ Ջուլիա Ռոբերտսը։ Եվ Ջուլիա Ռոբերտսը, եւ հենց Ռիչարդ Գիրի կրած տաբատը, կոստյումը ձևավորել է, նախագծել է հենց Ջորջիո Արմանին։ Այո, եւ ես չեմ հիշում, այդ այդպիսի բաներ դժվար իմ մեջ կտպավորվեն։ Եվ հետաքին այն է, որ հենց դրա համար էր տպավորվել այդ կա շարունակիչ, ոչ թե Արմանի Ջորջոն կամ նույն ինքը Ջորջիո Արմանին, այլ Ռիչարդ, ահա, Մերջանայքը շնորհակալություն։ Ես իհարկե ասեմ ուրացային շի մասին խոսում, բայց ամեն դեպքում ասում են, որ հենց իրական հաջողություն բերեց այդ ֆիլմը Ջորջիո Արմանին, որովհետև շատերը տեսնում էին Ռիչարդ Գիրին եւ ուզում էին նմանվել նրան հենց նրա հագուստի համար, որովհետև նա ասում է, որ այդ հագուստի մեջ մարդ ավելի ինքնավստահ է զգում իրեն։ Ահա, ինքնավստահության մասին, սա թիվ 1 երաշխիքն էր նաեւ հաջողության եւ դիզայներական տան ձեռքբերումների համար։ Ոճի ու նորաձևության մեջ տարբերությունը որակի մեջ է, Արմանին ասում էր, որ ինքն ընտրում է հատկապես փափուկ, ավելի թեթև ու էլեգանտ տեսականին եւ սովորական մեխանիզմը եւ մինիմալիզմը խառնելով միմյանց կարող էր ստանալ ուղղակի այնպիսի հագուստ, այնպիսի մեթոդ, որ մարդուն ավելի էլեգանտ եւ նույն ժամանակ ավելի հասարակ կարող էր դարձնել։ Եվ փոքրիկ կատարելություն էր կոչվում հենց այս պատկերացումը, վարպետի ցանկացած հագուստին բնութագրական էր էլեգանտությունը եւ ներդաշնակությունը տիրոջ եւ այն կրվող հագուստի միջև, այսինքն այն միմյանց հետ պետք է անպայման խոսեր։ Ահա թե որն է նրա հաջողության երաշխիքը ըստ վարպետի։ Էժան Կոշիկը վատ տնտեսում է։ Պետք չէ տնտեսել հագուստի գլխավոր պարագայի վրա, այն ձեր ոճի հիմքն է։ Ինքնավստահությունը եւս թիվ 1 երաշխիքն է եւ գրավչության տեսանկյունից մարդ պետք է ինքնավստահ ու գրավիչ լինի ոչ միայն արտաքինով, ներքինով, այլ նաեւ հենց արտաքինով դատելով նրա հագուստից։ Արմանին պատմի որ ցանկանում էր լինել բարձրահասակ եւ ունենալ մեծ քիթ, ավելի մեծ քիթ, բայց պետք է բավարարվել նրանով, ինչ ունեք, եւ պետք չէ ջանքեր գործադրել այն ամենի վրա, ինչի անհնար է հասնել։ Պարզապես ասում էր՝ օգտագործեք ձեր հնարավորությունը մաքսիմում ձևով։ Ինձ թվում է նա արմատները, քանի որ հայ իտալական էր, երեք տիպա հայտալացիներին, հայոց տիպա հայտալացիներին էր վերցրել եւ ուզում էր, որ ավելի հայկական լինի, սա է հենց հիմքը։ Ես ուրախ եմ, որ մեր օրերում կրկին ցանկություն կա լինել էլեգանտ, էլեգանտություն այն արտաքինի բանալին է, որը ենթակա չէ ժամանակի եւ փոփոխությունների, իսկ դա նշանակում է, դուք նույնպես դուրս չեք գա նորաձևությունից։ Իմ համար ոճը դա ավելի կարեւոր է, քան նորաձևության կարճատև տենդենսները, եւ մարդ պետք է լինի ոճային, ոչ թե նորաձևության յետևից վազող, ասում էր վարպետը։ Հագուստ ընտրելիս պետք չէ շատ ջանք գործադրել, ամնավոճային մարդիկ այնպեսի տեսք ունեն, ասես ոչ մի ջանք չեն գործադրում իրենց արտաքինի համար։ Իր ուղու սկզբում Արմանին հրաժարվել ժապավեններից եւ զանազան աքսեսուարներից, իր ոճի հիմնական սկզբունքը դարձնելով մինիմալիզմը։ Նա մի փոքր ամփոփություն մտցրեց իր կերպարների մեջ, ընտրելով կտորներ, այն դարձրեց ավելի հարմարավետ, այսինքն զիզիպիզի բաների կողմ դրեց եւ ավելի մինիմալ տարբերակով ոչ կարողացավ ավելի գեղեցիկ եւ հմայիչ դարձնել։ Ահա, դրա համար էլ ասում եմ, որ իր հաջողությունը հենց սկսվում է հասարակ լինելուց եւ ցանկացած փոքր մեխանիզմից, որը որ գրում է հենց արտադրության հիմքում։ Եթե գուցե հենց առաջին միտքը նաեւ դրան է վերաբերվում, ու պետք է հատուկ պետք չէ ինչ-որ հատուկ ցնցող, շնշող բան հակնել, պարզապես պետք է մնալ հիշողության մեջ, դա կարող փոքր դետալով լինել։ Այո։ Սև եւ մուգ կապույտը մնացած գույներից լավ են նիհարեցնում, նախընտրելով այդ գույները դուք կարող եք փորձել տարբեր ձևի եւ կտորի հագուստներ, ça որպես խորուրդ է տրվում։ Լավ ընտրված բույրը կարող է դառնալ ձեր տարբերակիչ հատկանիշը, դա առաջինն է, ինչ զգում են մարդիկ, երբ դուք մտնում եք սենյակ, եւ վերջինը, ինչ անհետանում եք, երբ դուրս եք գնում։ Այո։ Եվ ընտրեք չեզոք գույների առկայությունը, բարեկամներ, որովհետեւ այդ գույնի հագուստները ձեզ համար ավելի ձեր կեստապահանը ավելի ճոխ կարող է ցույց տալ, եթե նրանք չեզոք են, այսինքն ամեն գույնի հետ կարող ես համադրել, երևի խոսքը սրա մասին է նաև։
Եվ վերջապես վերջին միտքը, ես միշտ ցանկացել եմ օգնել կանանց եւ տղամարդկանց զգալ իրենց ոճային եւ ինքնավստահ այն հագուստում, որ նրանք գնում են։ Ես չեմ ստեղծում ուղղակի նորաձևություն։ Ոճային միակ ճոխությունն է, որ կարող է իրեն թույլ տալ յուրաքանչյուրը անկախ նրանից ունի գում մարդ թե ոչ։ Ջորջ Արմայնը միշտ փոխեց մարդկանց պատկերացումները հագուստի մասին, իսկ այդպիսի բան կարող են անել միայն անճարը։ Որքանով եւ ես դեպքում պետք է գրել նորաձևության պարագայում անպայման այս բառը շեշտելով հարգելի հերթատողներ ինչ էլ որ կրեք բնականաբար ոչ իսկապես մարտադրության այո դե նաեւ ֆիլմ մարտադրության չմոռանանք հա որ ֆիլմից հատվածներ գնաց եւ ինչի մասին խոսեցինք ինչն էլ հենց բրենդին հաջողություններ նաեւ բերեց ոչ միայն բրենդին այլ նաեւ բոլորին կարծում եմ ովքեր աշխատում էին այստեղ հարգելի բարեկամներ ես ուզում եմ նաեւ այսպիսի մի արտահայտությամբ փակել այս հատվածը որ ինչ էլ որ գրեք այո ինչ էլ որ գրեք կարևորը որ այն ձեզ իսկապես ինքնավստահություն հաղորդի եւ բարձրացնի ձեր ինքնազգացողությունը դեմ չես չէ՞ այս արտահայտությունը Սա Ջորջ Արմանի եւ Անահիտի համատեղ միտքն էր այդ երկում ամփոփված միաձուլված դա հասա սուտ եմ ասում Սուտ չէ դե ինչպես կարող ես դասը դա Այո ինչ ասեցիր Իրականությունը կասեմ անիշխան Գովացի հետո նա Եվ այս բան կարելի է ողջունել բոլոր նրանց, ովքեր զբաղվում են բիզնեսով, գործարարությամբ եւ խոսելու ենք այս պահին 10 կանոններից, որը հղել է Ջորջ Արմանին եւ որը հենց 10 բիզնես կանոններ անվանումն է գրում։ Եվ առաջին կանոնը սիրով ներկայացնում եմ, ես միշտ պատասխանատու եմ եղել, չգիտեմ, ինչպես կարելի է այլ կերպ աշխատել եւ ապրել։ Եվ դիզայները իր հաջողության երաշխիքներից մեկն էլ համարում էր պատասխանատվությունը։ Միգուցե նա փոքրիկ իշխան է ավելի շատ կարդացել։ Ես նորաձևություն չեմ ստեղծում, ես միայն օգնում եմ մարդկանց հագնվել։ Ինձ համար կարևորն այն է, որ մարդիկ կարողանան գրել իմ ստեղծած հագուստը։ Եվ ինձ դուր է գալիս, որի արդյունքում մարդիկ կարող են լինել առանձնահատուկ, խոսքը գնում է իհարկե հագուստի եւ տեսականի մասին, եւ եթե կա այս տեսականին, ուրեմն նա օգնում է, որ մարդ լինի առանձնահատուկ։ Սեփական արտադրանքի նման մասին այս կարծիքին էր դիզայները։ Ես կարծում եմ, որ շուկայում հայտնված կեղծ բրենդներն ապացուցում են, որ մենք այնպիսի բան ենք ստեցում, որ մարդիկ կարող են կրկնօրինակել։ Ահա, քիչ առաջ նշված կրկնօրինակման մասին հիշում ես, խոսում ենք, որ շատ մաչելի կարելի է գնել, եւ իսկապես նա ուզում է ասել ինձ արժեքներ կասեմ, որ մեր ապրանքը, որ կարող է կրկնօրինակվել։ Արդյունքում նաեւ նրա գովազդող PR-ով է զբաղվում։ Մենք խոսեցինք նաեւ ծրագրի առաջին մասում այն մասին, որ դիզայները եղել է օգնական, լուսանկարչի օգնական է եղել, հետո նաեւ խանութում է աշխատել։ Եւ նա ասում է, ես ինձ օգնեցրել է օգնականի մասին այս հարցը վերջին 15 տարիների ընթացքում միայն այդ հարցի մասին եմ լսում։ Իմ պատասխանը հետեւյալն է, քանի դեռ ես այստեղ եմ, ես տնորեն եմ։ Ահա այսպես ասում։ Այո, կարևոր հատկանիշ ունի, նա կարող է լսել եւ ընդունակել լսելու իր օգնականների կարծիքը եւ նա ասում է միշտ պետք է կասկածել, ես միշտ լսում եմ նախորդ լսում եմ իմ աշխատակիցների կարծիքը, հետո միայն որոշումներ ընդունում։ Ամենափոքր մարմունքների վրա պետք է ֆիքսվել ավելի առանձնահատուկ լինելու համար, առանձնահատուկ բրենդ ստեղծելու հիմքում ընկած է հենց ամենաչնչինը հաշվի առնելու կարևորությունը։ Հաղթում են համբերատարները։ Դուք շատ ավելի գիտեք, քան կարծում եք, դուք կարող եք շատ ավելին անել, քան կարծում եք։ 1985 թվականին մահացավ իմ բիզնես գործընկերը, շատերը կարծում են, որ ես կփակեմ ընկերությունը, դա անելու փոխարեն ես սովորեցի անել այն, ինչ հիմա անում եմ հանունին ու հանուն նրա։ Հետաքրքիր է, որ ավելի է կրկնակի ուժը եղել եւ ավելի մեծ հաջողությունների մասին են նրանք ցանկացել հասնել, հանուն նաեւ իր ընկերոջ։ Նայնաճոխություն էր համարում սեփական մտքեր արտահայտել եւ ասում եմ ամենամեջ քեղությունը մտածածդ ասելն է։ Ասեք ամեն դեպքում ձեր մտածածը, եթե իհարկե այն ձեր դիմացին չի վնասի, այլ կոգնի ավելի բարձրանալու, շտկվելու եւ նույն մարդու սխալը կարելի է չէ այնպես ասել, որ նա շտկվի եւ կարելի այնպես ասել, որ ավելի հակառակվի եւ ավելի մարդը դեպի հետնահանջապրի։ Այո։ Հարգելի հեռուստատողներ, մնացեք մասին, իսկ այս պահին մենք ողջում ենք բոլոր նրանց, ովքեր լսում են հենց մեկ գավաթ սուրճը, հաճելի զգացողություններ։
Այժմ ուզում ենք ներկայացնել մի քանի հոսքեր, այսպես ասած, Armani բրենդի եւ առաջինը Armani Junior, քիչ առաջ խոսեցինք որ այն երիտասարդների մասին է, բայց նաեւ այն ավելի մասնագիտացած է մանուկների համար եւ Armani Junior-ը արտադրում է մանկական հագուստ։ Ունի ավելի քան 15 բուտիկներ ամբողջ աշխարհում՝ Neareal, Neiman Marcus եւ Saks Fifth Avenue Barsac կարգ հանախանութներում։ 2014 թվականի մայիսին Waldis Kuvenjan-ն դարձավ բրենդի դեմքը, որը դարձրեց նրան առաջին հայտնի երեխան, ով գովազդել է Armani Junior-ը։ Եվ փաստորեն այս դեպքում նաև բրենդի հասանելիության մասին օգտվում են ամենաչիչնից, ասում են չէ, որ ամենամանրուքից նա իր խոսքում էլ ասում էր, որ ցանկացած փոքրիկ հաջողություն հենց գայս է փոքրիկների արկայությամբ։ Եվ ամենապահանջված բիզնեսը դա այն բիզնեսը, որտեղ միջամտությունն է նաև փոքրիկների երեխաները։ Եվ պահանջված էր նաև այլ հոսք, ինչպես Էդգարը նշեց, Armani Casa-ն այս պարագայում ներկայացում էր տեսականի, որոնք անհրաժեշտ են տան հարդարման, դալիներ կահույս, սպաս, կլամպեր եւ այլն աշխարհի շուրջ 40 բուտիկներում ներկայացված էր այս տեսականին։ Armani Cosmetics-ը վաճառվում է մաշկի, խնամքի եւ դիմահարդարման պարագաներ, օծանելիքներ եւ օդեկալոններ։ Armani Cosmetics-ը համագործակցում է L'Oréal ընկերության հետ, բրենդը առկա է բազում հանրախանութներում եւ առանձին բուտիկներում ամբողջ աշխարհում։ Այո, փաստորեն Armani-ն նաեւ կոսմետիկա է արտադրում։ Եվ ունի 14 այլ ենթաճյուղեր բրենդային, որը դարձյալ Giorgio Armani ընդհանուր ցանցին է միանում եւ ներկայանում է լայն տեսականիով։ Դրանց մեջ մտնում է, ինչպես արդեն նշեցին, կահույքի, այնպես էլ հուշագեղանից խանութներ, բուտիկներ եւ իհարկե նաեւ ծաղկի սրահների, աքսեսուարների եւ շատ այլ մանր մունր պարագաների համար, որոնք դարձյալ կրում են Giorgio Armani-ի։ 1001 մանրուք Giorgio Armani։ Այո, եթե հայկական տարբերակը եւ լինի իտալականը վերածված, հենց քո պարագան նշածքով կամ պայման տեղին կլինի։ Հայկերի բարեկամներ, ինչպես հաղորդման սկզբում նշեցի, ամեն սկսվում էր ցանկացած փոքրիկ հաջողությամբ, եւ նա իր մեքենան վաճառեց, որպեսզի հետագայի համար հաջողություններ լինեն եւ հետագայի համար բարձունքներ ապահովի։ Եվ բրենդի առաջին նվիրումը, ինչպես նաեւ գնահատումը, հենց եղավ այն, որ 2015 թվականին 8 միլիարդ բերեց վաճառված ավտոմեքենայի արդյունքում ձեռք բերված խանութը։ Այսինքն նա դրեց այս ամենի համար վաճառքի իր մեքենան, որն առաջին սեփական ձեռքերով եւ սեփական աշխատանքով ձեռք բերվածն էր, որի արդյունքում էլ մեծ հաջողություններ հասավ եւ հիմքը հենց 8 միլիարդ դոլար ունեցվածքն է։ Իհարկե կարծում եմ 15 թվականից այս կողմ դեռևս անպայման այս թիվը ավելի մեծ թվերի հասած կլինի, ինչեւը բոլորին մաղթում ենք, որ լինենք ինքնավստահ։ Մենք այսօր փորձեցինք խոսել հենց Giorgio Armani-ի դիտակի մասին, բրենդի մասին, որտեղից է եկել եւ ամենակարևոր մեզ համար ֆիքսվեց մի փայլ, որ նա արմատներով հայ է։ Անշուշտ եւ գուցե մեր կյանքում նաեւ այսօր մի դաս ենք ավում, որ մեր կյանքում գուցե կան արժեքավոր բաներ, բայց պետք է սովորենք այն զոհաբերել ավելի արժեքավոր, ավելի մեծ բաների հասնելու համար, եւ ինչպես Giorgio Armani-ն հայկական ընտանիքից հայկական արմատներ ունենալով հասավ մեծ հաջողության, մաղթում ենք, որ հավատակ ձեր ապագային եւ գուցե դուք դառնաք հենց այն հայը, որի անունով գուցե հարցակ այլ բրենդ կդառնա, որի անունով բրենդ դառնա եւ շատ այո հայտնի մարդիկ կօգտվեն, եւ եւս մեկ լրագրող կգարթա եւ կասի, ահա այս մարդը հայ է, արդեն իհարկե հուսանք տարբեր երկրներում, օտար երկրներում։ Այսպեսի նրա այսօրվա բացենյակը, մենք մաղթում ենք իհարկե բարի ու բարձր տրամադրությամբ լեցուն, որ մաղթում ենք, որ այսօր ձեր արջև դրված բոլոր նպատակները եւ բոլոր անորիկները պսակվեն։ Հաջողության մաղթում ենք իհարկե խաղություն, բարձր տրամադրություն եւ ասում կհանդիպենք եթերում անպայման։ Այսօր բացենյակում սիրով աշխատում էին Էդգարը եւ Անահիտը։ Կհանդիպենք եթերում, լավ մնացեք եւ հիշեք ամեն ինչ լավ է լինելու։ Մնացեք բարի։